երբ որ մեղավոր է, հավատքով արդարանում է։ Աստվածաշնչի կենտրոնական անձը Քրիստոսն է։ Իրական չափանիշը սա է, ովքեր որ շեղված են Քրիստոսի ավետարանից, նրանք աղանդ են։ Թե մեղավորի, թե արդարի համար ճանապարհը ավետարանում է։ Որպես Տիրոջ հետևողներ խաչ ունենք գրելու, ամեն օրվա խաչ։ Եվ եթե Հիսուսը մեղանչացն էր, Սուրբ Աստված նրան հարություն չէր տա։ Թող Աստված օրհնի այսօր իր խոսքը բացի մեզ համար, եւ մենք կարողանանք լսենք իր խոսքը։ Հռոմեացիս 14-րդ գլուխ 17-18 համարները պիտի կարդամ եւ սրա շուրջ ուշադրություն դարձնենք։ Այսպես է ասում Տիրոջ խոսքը. որովհետև Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն եւ խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Վասնզի նա որ սրանցում Քրիստոսին ծառայում է, Աստծուն հաճելի է եւ մարդկանց գովելի։ Նախ ինչ ասեց խոսքը, որ Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ։ Նախ ոնց որ ասած ճշգրտում է մտցվում, որ մարդը հասկանա, թե ինչ է նշանակում Աստծո թագավորություն։ Ինչ հետևանք է թողնում Աստծո թագավորությունը, երբ որ Աստված սկսում է ղեկավարել, թագավորել, երբ որ մարդիկ սկսում են լսել Աստծուն, հոժարվել Աստծո հետ, Աստծուն ընդունել իրենց Տեր, Քրիստոսին ընդունել իրենց Տեր։ Աստծո թագավորությունը նախ այստեղ հենց այս նկատի ունի, երբ որ Տերը թագավորում է, այսինքն նա ղեկավար է այդ տարածքի, այդ մարդկանց։ Նրանք որոշել են, այդ մարդիկ որոշել են հնազանդվել, լսել, նրան հետևել, Քրիստոսին հետևել։ Ինչ հետևանք է սա թողնում մարդու կյանքում։ Որովհետև այսօր երբ որ քարոզվում է Քրիստոս, քարոզը այսպիսին է, Աստծո արքայությունը մոտեցել է, ապաշխարեցեք եւ մտեք այդ արքայության մեջ, այսինքն եկեք թող Աստված ձեր վրա ղեկավարի, ձեր Տերը լինի, հոժարվեք, որ հնազանդվեք իրեն, Աստված ձեր հետ լինի, ձեր ղեկավարը լինի, ձեր թագավորը լինի։ Մարդը բնականաբար պիտի մտածի, սա ինչ կբերի, ինչ հետևանք կբերի իմ կյանքում, ինչ կունենամ ես սրանից, ինչու է սա ինձ պետք։ Եվ այստեղ բացատրություն է տալիս, որ մարդը լավ հասկանա, թե Տիրոջ ղեկավարելը իր կյանքում ինչ է բերելու իր մեջ, իր կյանքի մեջ։ Եվ առաջորդին նախ ոնց ասած բացառվող կողմը, որ հասկանա մարդը, ասում է, սա Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ։ Այսինքն Աստված ցես չի որոշել, որպեսզի մեր կյանքում գա հենց որպես գլխավոր, մեծագույն նպատակ սա դրել, որ մենք շատ ուտելիք ու խմելիք ունենանք, որ մենք շատ ունեցվածքի Տեր ունենանք։ Աստված չի որոշել, որպեսզի մեզ ասենց ասած ուտող խմող ժողովուրդ դարձնի, շատ կարողությունների, հարստությունների Տեր դարձնի։ Առաջնահերթ էս չի Աստծո նպատակը։ Թեպետ մենք խոսենք, որ Աստված մեր նյութական հոգսերի, հարցերի հետ կապված ծրագիր ունի։ Մեր առօրյա կարիքների հետ կապված խնամք տանելու ծրագիր ունի։ Բայց սա չի գլխավոր իր համար, որ մենք ուտելիքի պակաս չունենանք, խմելիքի պակաս չունենանք, որ մենք հարուստ լինենք եւ շատ հարուստ լինենք։ Բայց ցավոք սրտի տեսնում ես տեղեր կա, խմբեր կան, ժողովներ կան, ասենց ասած ժողովուրդ, որոնք Աստծո անունով հավաքվում են եւ այնտեղ, երբ որ հրավիրվում է մարդկանց, եկեք Աստծուն, շեշտը դրվում է սրա վրա, որ Աստված որոշել է ձեզ հարստացնել։ Աստված որոշել է ձեզ բարձրացնել, որ ամենքից բարձր ու լինեք ձեր կարողությունով, հարստությունով, ունեցվածքով, եկեք Տեր այս բանը ձեզ համար կանի։ Բայց սա սխալ շարժառիթ է դնում մարդու մեջ։ Սխալ նպատակ է ստեղծում մարդու մեջ, սխալ ձգտումների եւ փափագների է սկսում տանել մարդուն, որոնք անգամ կարող են կորստաբել լինեն, մենք կկարդանք Սուրբ Գրքից, որ այսպիսի փափագներով ապրող մարդը իրան շատ որոգայթների մեջ է հնարավոր գցի ու այդ որոգայթներից էլ չկարողանա դուրս գա ու կորուստ գնա։ Դրա համար մարդը նախ իր համար պիտի ճշտի, թե որն է Աստծո նպատակը, որ որոշել է իր վրա ղեկավարի, թագավորի, ինչ նպատակով է այդ թագավորությունը հաստատում։ Եթե կա, ասենք, այդպիսի տեսություն, ես կուզեմ մի փոքր դրա վրա ուշադրություն դարձնենք եւ անուն էլ դրել եմ բարգավաճման տեսություն։
Եվ այս քարոզը տանում է սրա մեջ, որ բոլոր հավատացյալները պիտի հարուստներ լինեն։ Մեկը պիտի նրանց մեջ աղքատ չգտնվի, կարիքավոր երբեք չգտնվի այն առումով, որ նրանք պիտի բոլորից բարձր լինեն։ Եվ հիմնականում սենց իրենց հաստատման վկայությունները, օրինակները վերցնում եմ Սուրբ Գրքից, ասենք Աստծո մարդկանց օրինակները, օրինակ Դավիթը, Հոբը, Աբրահամ, Իսահակ, այս հատուկ օրինակներ եւ ասում են, տեսեք, իրանք Սուրբ Գիրքը վկայում է, իրանք ժամանակի ամենահարուստ մարդիկ էին, ամենամեծ ունեցվածք ունեցողներն էին, այդ բանը փաստ է։ Բայց իրականության մեջ մենք գիտենք, այդ հատուկ ընտերը չեն հավատացյալներ եղել։ Աստված բոլոր ժամանակներում բյուրավոր ժողովուրդ է ունեցել։ Շատ մարդիկ, որոնք Աստծուն Քրիստոսին Աստծուն սիրել, ընդունել են եւ հավատացել են, Աստված նրանց վրա թագավորել է եւ անգամ իրանք իրենց կյանքի մեջ շատ նեղություններով ու դժվարություններով են ապրել անցել։ Հենց թեկուզ ասենք հետաքրքիր է, երբ որ Սուրբ Գիրքը Տերը խոսում էր օրինակ առակ բերեց մի հարուստի եւ աղքատի մասին, հիշում եք, հարուստ մարդ կար եւ աղքատ մարդ կար, անուն էլ տվեց, ինչ էր Ղազարոս։ Երբ որ իր մասին խոսում է, թե ինքը ինչ կյանքով էր ապրում, տեսնում ենք շատ դժվար էր իր կյանքը, շատ նեղություններ ուներ ու ամեն օր էր դա համարը։ Եվ գրված է, երբ որ այս աղքատը Աստծուն հավատալով, ասենց ասած, հավատարիմ մնալով, մեռավ, գնաց դրախտ, գնաց Աստծո պատրաստած հանգստի մեջ։ Իսկ այն հարուստը, որ մահացավ, հակառակ գնաց դժոխք։ Հարցը սրա մասին չէ, որ բոլոր աղքատները գետան դրախտ, բոլոր հարուստները գետան դժոխք, չէ, քավլիցի։ Աստվածաշունչը չի, ասենց ասեմ, կենտրոնանում մարդու ունեցվածքի վրա եւ որպես ունեցվածքը համարում նրա համար օրհնության նշան։ Ահա այս մարդը, եթե հարուստ է, ունեցվածք ունի, ուրմս ինքը Աստծուց օրհնված է, ոչ, այդպես չի։ Հարստությունը մարդու, փրկությունը, որ հարստություն է իսկապես իր համար, այն որ փրկության է բերում մարդու հավատքն է։ Եվ այստեղ, ասենք, երբ որ մարդը հանկարծ այդպես մտածի, որ իրոք, ասենք, օրհնված լինելը, Աստծուց ղեկավարված լինելը, առաջնորդված լինելը, սա երևում է, բացահայտվում է իր հարստությունով, իր ունեցվածքով, ապա այս դեպքում կանարվեն աղքատները, չունևորները, բայց Սուրբ Գիրքը ասում է, Աստված աղքատին չի անարգել։ Անգամ Հակոբոս առաքյալի խոսքը կուզեմ ձեզ համար մեջ բերեմ, 2-րդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերը, որ Հակոբոսը հետևյալն է ասում. Սիրելիներ, լսեք, սիրելի եղբայր, չէ՞ որ Աստված ընտրեց այս աշխարհի աղքատներին, որ հարուստ են հավատքով, եւ ժառանգ այն արքայությանը, որ Աստված խոստացավ սիրողներին։ Բայց դուք անպատվեցիք աղքատին, չէ՞ որ հարուստներն են ձեզ հարստարում եւ նրանք ձեզ դատաստան քաշում եւ այլն։ Հավատքը Աստծո համար հենց այն հարստությունն է, որ մարդը ունի, եթե պիտի ոնց որ ասած, տեսնենք ով է հարուստ, ով է աղքատ, նրա հավատքին պիտի անենք, ով է Աստծուն հավատում։ Որովհետեւ այդ հավատքը, որ մարդը ունի, իրոք հիմք է, որ մարդը շատ բաների տեր դառնա, շատ բաներ կարողանա այդ հավատքի ձեռքով ընդունի Աստծուց, որ այս երկրի ոչ մի հարստությունով մարդը չի կարող դրա տերը լինել, ոչ մի կարողությունով։ Եվ բացի դրանից այդպիսի, ասենք, խոսքը, միտքը, որ այդպիսի մղում է դրվում մարդկանց մեջ, որ եկեք, որ Աստված ձեզ հարստացնի, գլխավոր նպատակ են դառնում, ասենց ուղղորդում են, սա հնարավոր է նաև պատճառ դառնա, որպեսզի մարդը էլ իր սրտի միջի են կուրքերը, ասենց ասած, որ աշխարհի մեջ ուներ, որովհետև հիմնականում մարդը, այս աշխարհի միջի մարդը ինչ է, փափագը, իր ցանկությունը, հարստությունն է, ունեցվածքն է, այդ կուրքերից էլ չհրաժարվի, չապաշխարի։ Կարծես թե փոխվել է ուղղակի ձևը, եթե աշխարհի մեջ միջոցներ, ճանապարհներ կար հարստություն ձեռք բերելու, չես հաջողվել, չի հաջողվել, չես կարողացել, այդ հրավիրողները էս են ասում, եկեք մի հատ ուրիշ ճանապարհ ենք ձեզ համար ճարել։ Այս ճանապարհն էլ սենց է, Աստված ձեզ պիտի էդի տա, որ ինչ որ դուք աշխարհի մեջ ձեր միջոցներով, ձեր ճանապարհներով չգտաք։ Այսինքն եթե մարդը ագահ է, արծաթասեր է, փողասեր է, նա չի ապաշխարի։ Հակառակ ուղակի մի նոր ոնց որ ասած ուժով կտրվի այդ ճանապարհին, այս դեպքում ուղակի Աստծուն դարձնելով, այսպես ասած, իրեն համար այդ բանին հասցնող միջոցը։ Աստված կօգնի, ես էլ կհասնեմ, որտեղ Աստված որ ղեկավարում է այս քարոզը, դուք դառնում եք շատ հարուստներ։
Եվ որ ուշադրություն եք դարձնում Սուրբ Գրքում, օրինակի համար Տիրոջ համար թեկուս ասենք, երբ որ Տերը ծնվեց, գիտեք, Մարիամի եւ Հովսեփի ընտանիքում։ Եվ երևում է, որ այդ ընտանիքը ունևոր ընտանիք չէր։ Ինչպես է դա երևում, ասեմ ձեզ, երբ որ Տեր Հիսուսը ծնվեց, եթե հիշում եք, որոշ ժամանակ հետո տարան Երուսաղեմ տաճար։ Եվ այնտեղ պիտի զոհարվեր։ Երկու բան, երկու կամ այսպես էր, եթե մարդը ունևոր էր, ձեռքին հնարավորություն կար, պիտի գար զոհաբերեր։ Եթե ինքը ունևոր չէր, ձեռքը չէր ասնում, ոնց որ ասած այդ բանին, աղավնու կամ տատրակի երկու ձակ։ Կամ աղավի կամ տատրակի երկու ձակ։ Եվ գրված է, որ Հովսեփն ու Մարիամը այդ երկրորդ, ասենց ասած, զոհաբերությունը կատարեցին։ Այսինքն հասկանում ես, նրանց ձեռքին չկար այդ կարողությունը, որ գար զոհաբերեին։ Այդպես էր պատվիրած, օրինակ Ղևտացից թուղթը կարդում եք, տեսնում եք։ Այսինքն, եթե, ասենց ասեմ, այդ վարդապետությունը ընդունողները մտածեն այս հարցով, կարող է Տիրոջն էլ անարգեն, Տիրոջ ընտանիքն էլ անարգեն։ Որովհետև գիտեք ինչ են ասում են, այսպես է իրանց չափանիշը, եթե մարդը հարուստ չի, ուրմս Աստված իր հետ չի, ուրմս նրանք անիծված են, հենց այսպես էլ ասում են, եթե հարուստ է, օրհնված է։ Այս վարդապետության տեր մարդիկ ասեմ ձեզ, սուտը սխալը սխալի վրա են զորացնում։ Ստեղծել են օրինակի համար դավանությունների վարդապետություն։ Դավանիր, այսինքն ասա, որ ես հարուստ եմ, կամ ասա, որ ես ինչի ունեցվածքը, սրա տունը, սրա մեքենան, սրա ունեցածը իմն է եւ քոնը կլինի։ Բայց սա էլ սուտ է։ Այսինքն բնականաբար, եթե հիմքը արդեն սխալ է, շարժառիթը սխալ է, արդեն հետևանքից, ասենք ոնց որ ասած, հաջորդ քայլերի մեջ իրանք կսխալվեն։ Որտեվ Սուրբ Գիրքը այդպես բան չի ասում։ Սուրբ Գիրքը այդպես բանի մեջ չի մղում, որ մենք աշտ տնկենք սրա նրա ունեցվածքին եւ ես մտածենք, Աստված նրանց պիտի վերցնի եւ մեզ տա։ Մենք դավանենք եւ այդ պիտի լինի։ Քանի անգամներ ես լսել եմ այդպիսի մարդկանցից, որ անգամ բան են անում, որպես թե լավ, ուժեղ հավատքի նշան, օրինակ մեկը կար ասում էր, գիտես ինչ է մեր եկեղեցին աղոթք անում, ասում ինչ աղոթք անում։ Մենք աղոթք ենք անում Սաուդյան Արաբիայի մեջ շեխ կա, ինքը, ասենք, մեծ բանի հարստության տերը այդ նավթի հետ կապված բան, այդպես բաներ ունի, եւ մենք աղոթք ենք անում, հայտնություն ենք ասված, նրա հարստությունը պետք է մեզ տա։ Վերցնի մեզ տա։ Ծիծաղելի է, չէ՞ թվում, բայց իրանք հավատքով կապած այդ գործը անում են։ Վստահաբար որ այդպես պետք է լինի։ Մի եղբայրներից մեկը ասում է, մեքենաս լվում եմ Ժիգուլի է։ Ասում եկել է մեկը, ասենք այդպիսի, ասենք ոնց որ ասած, ընտանիքի երեխա է, որ լսել է այդ բաները, մասնակից է կարելի ասել, դες բանի չափած։ Քո մեքենան ասում է Ժիգուլի, ասում եմ, հա, մերը Մերսեդես է, ասում եմ, բայց առել եք արդեն, հա, չէ, չենք առել ենք, դավանում ենք, որ Մերսեդես ենք ունենալու։ Այդ երեխան փոքր էր, հիմա չափած է դառը մի քանի երեխա ունի, բայց տենց էլ Մերսեդես չեն առել։ Հիմնականում այդ քարոզիչները, որ նայում ես, իրանց են նաև օրինակ բերում։ Տեսեք, ես դավանել եմ, ես եմ ստացել, ես դավանել եմ, ես հարստությունն եմ ձեռք բերել։ Դուք էլ դավանեք, հարուստ եղեք, դուք էլ տվեք, որ հարուստ լինեք, տվեք, այն էլ իրանց են տալիս, ուրիշ ինչ են տալիս։ Մի եղբայր կար, ասում է, երբ որ այդպես մեկը քարոզեց, մղեց մարդկանց, որ իրանք պիտի անպայման չօժարվեն իրանց վիճակին, պիտի այս միջավայրի ամենաերևելի ու հարուստները լինեն։ Դավանեք եւ Աստված ձեզ կտա։ Ես մոտեցա քարոզից հետո ասեցի Արտուր եղբայր, ասեցի երևում է կոմոդ լավ է ստացվում դավանելը։ Այդ մի լավ ավտո էր, ասում բան քշում, դրանով եկել էր, այդ մեքենան տուր ինձ։ Դուք դավանես նորը կստանաս։ Ասում են ինքը ժպտաց թողեց գնաց։ Այս սխալ չի ասում, եթե իրոք էդի ճանապարհը հարստանալու վերցնելու, թողանի, թող բոլորի համար դավանի։ Իրականությունն է սա է, ուղղակի մենք գիտենք այդ մարդիկ հարուստ են, բայց իրանց հարստությունը ժողովրդի հաշվին է։ Դրա համար իրանց հավաքույթները սկսում է փողի քարոզելով, այսինքն տվեք փող, տվեք նվիրատվություն, որտեղ իրանց գրպանն է դա գնում, ավարտվում է դրանով։ Առիթ ա եղել անգամ գիտեք ոնց ասեմ ձեզ, Լուսակերտում ունեցած մի առաջարկ արվեց, մի խումբ կար, որ ասենք հավաքույթներ էր անում, ասացին մենք նվերներ ունենք, մեծ նվերներ ունենք, ուզում ենք Լուսակերտում մեծ ավետարանչական ժողով կազմակերպենք եւ այդ ժողովրդին նվերներ բաժանենք այդ ավետարանչական ժողովի ժամանակ։ Նախորոքել հայտարարել են ժողովուրդը արդեն խլվելոցը ընկել է մեջները, այսինքն գիտեն որ նվեր են տալու, բան են տալու։
ասեցին եկեք դուք էլ մասնակցեք, որպես ոնց որ ասած դուք էլ խոսացեք եւ այլը, թող եթե հանկարծ ժողովուրդը հոժարվի գա տիրոջը, ոնց որ ասած ձեզ էլ լսեն, ձեր մոտ էլ մարդ հավելանա այսպես էլի։ Եվ երբ որ եղբայրները նայեցինք, ասեցինք շարժառիթը արդեն օտարա։ Գալու պատճառը արդեն օտարա։ Որ արդեն հաղորդվել է, որ սես բաներ կա, սես նվերներ պետք է հաստատ շատերը կգան այս նվերի պատճառով, ոչ թե Քրիստոսի պատճառով։ Եվ մենք հրաժարվեցինք, ասացինք չէ։ Մենք չենք մասնակցի դրան։ Ուրիշ բան ավետարանչական ժողովներ գանք, այո, խոսեն Տիրոջ խոսք, բայց որ նախորոք հայտարարենք, որ եկեք ձեզ նվերներ ենք տալիս, դա արդեն փոխում է շարժառիթը, շատ ագահներ, շատ ոչ անկեղծներ հենց դրա համար կգան, ոչ թե Տիրոջ համար, ոչ թե իրանց փրկության համար, կյանքի համար, եւ հրաժարվեցինք, մի քիչ էլ նեղացան մեզանից։ Հետո իրանք արեցին այդ ժողովը, բավականին շատ մարդիկ եկան, որովհետեւ նվեր կար, ու անցավ երևի ու իրանք ուրախացան, որ ժողովուրդ հավաքվեց, Տիրոջն են լսում, լավ է, ասենց ասած Աստված է փառավորվում։ Անցավ երևի մի ամիս այդ հավաքվածներից, որ մի 50 հոգուց ավել են, այդ հավաքվածներից մի հոգի չմնաց այդ ժողովին։ Մի քանի հոգի իրանք որ հավաքվում են իրանց մարդկանցից, մենակ դրանք մնացին։ Փախան, որտեվ ասպասեցին երևի էլի նվերների, էլի այդ բաների, եւ որտեվ չեղավ, թողեցին գնացին։ Իրականությունը սա է, սա այսպիսի վարդապետությունը, որ ներկայացվում է, որ այնպես է ներկայացնում, որպես Աստծո թագավորությունը ուտելիք ու խմելիք, ճոխություն, առատություն, լիություն, էս է հիմնական բանը, ով գա հարստանա, սրա տերը կդառնա, սա մարդուն թույլ չի տալիս, որպեսզի ինքը ճիշտ խորհուրդներ ունենա եւ ճիշտ ապաշխարության ընթացք բռնի։ Թող Տերը օրհնի մեզ, որ մենք նախ եւ առաջ իմանանք այս մասին, որ Աստծո թագավորությունը ուտելիք եւ խմելիք չէ։ Ինչ որտեղ մեր ապրելու հետ կապված Տերը այո, ինչպես ասեցինք, խոստացել է, ձեր Տերն եմ։ Քրիստոս ասում է, ձեր հետ եմ, ձեր Տերն եմ։ Հայր Աստված ասում է, ձեր հայրն եմ, ձեզ չեմ թողնի երբեք։ Երեսից չեմ գցի երբեք։ Դու կարոտության, ասենց ասած, մեջ չեք մնա, դու նյութական հարցերի մեջ օգնական ունեք, ես եմ ձեր հաստատողը։ Դա ասում է Տերը։ Բայց ոչ այնպես է ասում, ինչպես որ ներկայացվում են։ Եվ խորհուրդ է տալիս, կուզեմ կարդալ օրինակ Առաջի Տիմոթեոս 6-րդ գլուխ 8-ից 10-րդ խոսքերը, որ այսպես է ասում, խոսքը ասում է Պողոս առաքյալն է նորից խոսում, բայց եթե կերակուր եւ հագուստ ունեք, նրանով բավականացեք։ Որ նրանք, որ կամենում են հարստանալ փորձության եւ որոգայթի եւ շատ անմիտ վնասակար ցանկությունների մեջ են ընկնում, որ ընկղմում են մարդկանց սատակումի եւ կորուստի մեջ։ Տեսեք, ունեք փառք Աստծուն, Աստված է տվել։ Գոհացեք դրա մեջ։ Ոնց որ ասած, ձեր նպատակը հարստանալը չլինի, ձեր նպատակը պետք է Աստծո ունացած բաների մեջ հարստանանք։ Դրա մեջ գոհացեք, ուրախ եղեք։ Նույն հույսը Տերը տալիս է Եբրայեցիս 13-րդ գլուխ 5-ից 6-րդ խոսքերում, վարք առանց արծաթասիրության լինի։ Բավական համարեցեք այն, որ ձեռքերումդ ունեք, որովհետև ինքը ասես, թե չեմ թողնի քեզ եւ երեսից չեմ գցի քեզ, այնպես որ համարձակ եմ ասելու, Տերն է իմ օգնականը եւ ես չեմ վախենա, ինչ կանե ինձ մարդը։ Նորից Աստված այո, մեզ հույս է տալիս, ես քո Տերն եմ։ Մի վախեցիր, երբեք իմ երեսից չեմ գցի, երբեք այս հարցում, այսինքն նյութական կարիքների հարցում չեմ անտեսի։ Ես հիշում եմ, ես գիտեմ, որ դա քեզ պետք է։ Եվ ես գիտեմ, որ քեզ ապրելակետ, երեխաներիդ խնդիրներ կան։ Ամեն են քո, ոնց որ ասած, անհրաժեշտ կարիքները ես գիտեմ ու ես որոշել եմ հոգամ։ Աստված այո ասում է, այս խոստումը ունի մեզ վրա։ Չեմ թողնի երբեք քեզ։ Բայց ինչա խրատը տալիս, վարք առանց արծաթասիրության։ Փողասեր չլնենք, ագատ չլնենք, այդ սուտ բաների մեջ ձգտողներ չլինենք։ Պողոս ասեց, կարդացինք, դրանք մարդուն կարող է շատ վնասակար վիճակների մեջ գցել։ Խնդրի քո կարիքը Աստծուց, Աստված ասում է, այո, ես կտամ։ Գոհացի քո ունեցածով։ Բավարարվի, եթե կարիքը իրոք առաջացել, էլի խնդրի, էլի Տերը կտա։ Բայց այս ձգտումը, որ դրվում է, այս մղումը, որ մարդու
սենց ասած չափանիշը սա է դառնում, եթե հարուստ եմ, օրհնված եմ, եթե աղքատ եմ, անիծված եմ, սա չարություն է, սխալ է։ Այսպիսի բան Սուրբ Գիրքը չի ասում։ Եվ շարունակության մեջ ուշադրություն ենք դարձնում, շարունակում է, բա որ ինչ հետևանք է թողնելու Աստծո ազդեցությունը մարդու վրա, Աստծո ղեկավարությունը մարդու վրա, մենք կարդացինք, ուզեմ կարդամ նորից, հիշեցնեմ, որովհետև Աստծո արքայությունը ուտելիք եւ խմելիք չէ, այլ արդարություն, խաղաղություն եւ ուրախություն Սուրբ Հոգով։ Վասնզի որ նա սրանցում Քրիստոսին ծառայում է, Աստծուն հաճելի է մարդկանց գովելի։ Իսկն Աստված, երբ որ մարդու վրա թագավորում է, ահա նրա աշխատանքը սրանն է կայանում, որ մարդու կյանքը օրեցօր արդարության մեջ զորանա, արդարապրի մաքուր, սուրբ, արդար կյանք, մեղքից ազատված կյանք, խաղաղություն ունենա մարդը եւ ուրախություն ունենա մարդը, այն էլ ոչ թե աշխարհի արդարության նման արդարություն, աշխարհի խաղաղություն կամ աշխարհի տված ուրախություն, այլ Սուրբ Հոգու, որը ոնց որ ասած անկախ է այս աշխարհից, ինչպես Տերը ասեց, ահա ես ձեզ մի ուրախություն եմ տալիս, ես ձեզ խաղաղություն եմ տալիս, որ աշխարհը չի կարող առնել ձեզանից։ Սա ավելի թանկ բան է, քան ունեցվածքը։ Իրոք շատ հաճախ ենք լսում, որ մարդը նայում ես աշխարհի, ասենք չափանիշներով բարձրացել է այդ ուղղությամբ, հարուստ է, ունեցվածք ունի, իշխանություն ունի, դիրք ունի, մեկ էլ հարցնում են, օրինակ լրագրողը հարցնում է, որն է էլի ձեր ցանկությունը, ձեր փափագը, ինչ կուզենայիք ունենալ։ Մեկ էլ ասում է, խաղաղություն կուզեի ունենայի, որ չունի մարդը։ Այսինքն այդ իր ունեցած ամեն բանն էլ ներդնում է դիրք, իշխանություն, բայց խաղաղություն չունի։ Բայց Աստված մեզ հետ այս աշխատանքն է տան, որ օրեցօր մենք ավելի իրանով խաղաղ ու հանգիստ կյանք ունենանք։ Կարողանանք մեր հարցերի մեջ էլ, մեր խնդիրների մեջ հանգստանանք Աստծո ներկայության մեջ։ Նա է մեր Տերը, նա է մեր Աստվածը, նա է մեր համար խնամ տանում, նա հավատարիմ է, նա սիրող է, նա անտարբեր չի, նա նվիրված է, որ օրեցօր մենք ավելի այսպես ճանաչենք ու վստահենք իրան։ Եվ մեր կյանքը իրոք երջանիկ լինի, մեր կյանքից բան հասկանանք, ուրախ լինենք։ Ավելի սրբության մեջ գնանք մեղքից ազատվելով։ Ուրեմն իսկ սրանում ասում է Քրիստոսին ծառայողները, հենց սրանում, այս բաներում ծառայողները Աստծուն, այսպես վարվողները ասում է Աստծուն ինչ են, հաճելի են։ Այսինքն Աստծո հաճության նշանը, չափանիշը մենք պես թե ոչ թե փնտրենք մեր ունեցվածքի շատ քիչ լինելու մեջ, այլ այս պտուղների մեջ։ Եթե իրոք ես սրանց մեջ աճում եմ, առաջադեմ եմ, ուրեմն իմ այս կյանքում եմ ապրում, ուրեմն Աստծուն ես հաճելի եմ։ Ուրեմն իրոք Տերը իմ հետ գործ է կատարում, որ ես հաջողություն ունեմ այս հարցերում։ Ուրեմն Տերը ինձ օրհնում է, որ ես կարողam եմ արդար ապրեմ, օրհնում է, որ ես կարողam եմ այսքան խնդիրների մեջ խաղաղ լինեմ, հանգիստ եմ, Սուրբ Հոգու գործ կա, որ ես ուրախ եմ, չնայած շատ բաներ կան, ասենց ասած կարծես թե տխրության, բայց ես Աստծո ուրախություն ունեմ իմ սրտում։ Սա ապացույց է, որ Սուրբ Հոգին քո հետ գործում է։ Աստված թագավորում է քո վրա։ Եվ թող Աստված օրհնի մեզ, որպեսզի մենք Քրիստոսի թագավորությունը փափագենք հենց այս նպատակով։ Եվ կուզեմ, որպեսզի մենք աղոթք անենք, խնդրենք Տիրոջը, ովքեր որ իրոք դեռ Քրիստոսին Տեր չեն կանչել իրենց համար, թող կանչեն Հիսուսին իրենց համար Տեր, որ Քրիստոս թագավորի իրանց կյանքում, խնդրեն Տեր թագավորիր մեր կյանքում, եւ մեզ օրհնիր, որպեսզի մեր կյանքը լինի արդար, բարի, խաղաղության մեջ, ուրախությունով լցված։ Աղոթք անենք։